հավատացյալ մարդու համար տհաճ է, որ մտնում ես միտեղ, որտեղից քեզնից փող են մուրում։ Ես նկատի չունեմ այն մարդկանց, ասեցի չընդհատես։ Երբ որ քեզնից գայս ասում են, դե երկչախմբին էլ 50,000 դրամ էլ պետք է երկչախմբին կա։ Սուս մի րոպե, բանը սարկավագին էս ինչը։ Ես եկեղեցին չեմ թիրախավորում։ Ես եկեղեցին չեմ։ Դուք ես ներողություն եմ խնդրում։ Ես բարձրաստիճան պաշտոնյա եմ։ Այո, բարձր։ Երբ որ դու ինձ հարց ես տալիս, դու Հայաստանի Հանրապետությունն ես թիրախավորում։ Դուք քաղաքական, դուք Մի հատ հարց եմ տալիս։ քաղաքական պատասխանատվություն։ Ես հավատացյալ մարդ եմ։ Իրանք էլ հավատի։ Հիմա այդ մարդիկ սեքսով կարող են զբաղվել, թե չեն կարող դա։ Այդ մարդիկ դա այնքանով է իմ գործը, անի սպասի։ Եթե դա վերաբերվում է հավատին, եթե դա վերաբերվում է եւ ես կուսակրոն ինչ որ մեկնեմ, այո, դա կարող է հանրության քննարկման հարց դառնալ։ Իհարկե, ինչ վերաբերում է, ես ինչ վերաբերում է, դա ոչ մեկին չի, դու մի իջ այդ մակարդակին, դու այդ մակարդակին մի իջ, դու դա քեզ չի վերաբերում, դա ոչ մեկին չի վերաբերում, լսի, այո, որովհետև ես կուսակրոն չեմ, իմ անձնական կյանքը որևիցե մեկին, օքեյ, մի ընտրինչ, Անիջան, չի կարելի նման բաներ խոսալ, քննարկել ով ումից է երեխա ունեցել, եթե ինքը կուսակրոն չի, որ լրագրողը ում է տա քնում, ումից փող ա վերցնում, չի կարելի, ես քեզ արգելում եմ, լսի անի, ուշադիր, հարգես, ես բոլոր հարցազրույցներին պատրաստ եմ, բայց ես էլ ընտրության իրավունք ունեմ, ես քեզ արգելում եմ, ամենավատ ընդդիմադիրի, ամենավատ իմ ընդդիմախոսի, ընտանեկան կյանք, անձնական կյանք մտնել, դու դրա իրավունքը չունես, ես նույնպես դրա իրավունքը չունեմ, մենք խոսում ենք այլ կառույցի մասին, այդ կառույցը հենված է հավատի եւ հարգանքի վրա, ես որևիցե մեկի տվյալներ չեմ Անիջան, ես որևիցե մեկի, որ շանտաժ անեի շուտվանից գնացած կլեն, որևիցե մեկը շանտաժ չի անում, որևիցե մեկը նման բան չէ, բայց դու չափդ իմացի